Բարև ձեզ։ Եթերում 24-ի հարցազրույցն է։ Տաղավարում 0-ցակից ըս ազգային ժողովի նախկին պատգամավոր Հանրապետական Կուսակցության խորթի անդամ Արտակ Գրիգորյանն է։ Բարև ձեզ։ Պարոն Գրիգորյան, դիմությունը հանդիպել է նախագահար մեն Սարկսյանի հետ։ Այս պայդրությամբ քանի դեռ ընդཐանում է այն անցյալությունը մենք տեղեկատվություն չունենք, ի վերջո հանդիպման արդյունքով նախագահը ինչ-որ տայտարարությամբ հանդես կգա, ամեն դեպքում մենք գիտենք, որ նախորդը Դ տեղեկություն տրացված աշխատակազմից նախագահի որ նախագահը չի стораգրել գլխավոր штаби պետի արդեն իրեն երկրորդ անգամ ուղարկված ազատման միջնորդությունը ընդհանուր առմամբ ինչով է պայմանավորված սա եւ ինչ էք մտածում ի վերջո գլխավոր штаби պետը ազատվելու է պաշտոնից չի ազատվելու պաշտոնից դա ինչ է փոխելու ստեղծված իրավիճակում հայտ ներադարձություններ բոլորսել գիտենք ինչ տեղի ունեցավ չառադարանք դրանց հաստատյուն երկրորդ անգամ վարչապետի դիմեց հանրապետության նախագահին գլխավոր штаബി պետի աշխանանցության միջոցով։ Ну ես ուզում եմ հետեւալն ասել, որ ի տարբերություն շատ այսօրվա այս մեր քաղաքական գործիչների, ես Արմեն Սարգսյանին հավանنده եմ որպես լուրջ եւ պրագմատիկ քաղաքական գործիչ։ Եվ եթե աշխատությունք հետեւեն հանրապետության նախագահի առաջի հայտարարությունը, որով նա մերժեց ստորագրել ստորագրել վարչապետի առաջարկը եւ առարկաներ ուղարկեց։ Որպես նույն գործիչ կարծում եմ, նա չի փոխել իր կարծիքը եւ չէլ կարող փոխել։ Հիտարմություն շատ շատերի։ Ինչով է պատնորված երկրորդ միջնորդության նախագահի հանդեսប្រաց ռեակցիան։ Ես կարծում եմ, որ այստեղ գնացել են գնացել են շատ անթույլատրելի ճշմուններ հանրապետական նախագահի վրա, անտութ պարլամենտեր պար։ Իշխող քաղաքական ուժողից։ Անթուբ եղյունեցան սպառնալիքներ աշխատողնակցան գործընթացը սկսելու։ Ինչը որ մենք գնահատում ենք որպես անթույլատրելի երևույթ։ Եերբ են սպառնացել որ նախագահին աշխատողնակ կանեն։ Պատգամավորական կորպուսից եղան հայտարարություններ, որ կամ բավարարի հիմքեր նախագահի նկատմամբ աշխատողնակ գործընթացը սկսելու համար։ Եթե դերակցի դա երկու օր առաջ կարծեմ ամենայնիվ չի միշտ որ մի պատգամավորներ կոմիտե, բայց պատգամավորական կորպուսի կոմիտե գնացին նման երևույթներ, նման հայտարարություններ։ Եվ ",{այսպես ասած, հիվանդատեսության այցը Հանրապետության նախագահին, հիվանդատեսությամբ այցը։ Կարծում եմ, այստեղ գնացել է ճաշում Հանրապետության նախագահի վրա, բայց, բայց ես էլ եմ ասում, եկ անգամ ես գեր կերկնեմ Հանրապետության նախագահին գնալն ում որպես լուրջ քաղաքական գործիչ, եւ չեմ կարծում, որ նման ճաշումներ նա պետք է իջարկվի։ Միշտեր իր առաջի հայտարարությամբ նա արդեն գործընթացը բնութագրել էր հակասող մտածական։ Եվ կարծում եմ, ստեղծված իրավիճակում նախագահական ուղղակի պետք է, որ պետք է որ նույն այդ հարցով դիմի Հանրապետության համաներդրական դատարանին։ Եվ ոչ թե օրենքին մեկնաբանության, ինչպես որ մենք ականոտե շառանք բնականաբար դա առաջացրել է անդիմադիր հատվածում մեծ ոճ որոշակի այսպես տարակուսանք եւ հանդես եւ եղան նաեւ այդ արմով հայտարարվում էր եւ քրկության կոմիտեն ինքնուկպես սանկցիա հայտնեց հայնել սանձպելու եւ քննարկելու արմեն Սարգսյանիը ստեծված իրավիճակը Ինչո՞ւ մասնակիցով ի՞նչ է կարծում անդիմադիրները ինչ ակնկալիքով են գնացել նախագահի մոտ Կարծում եմ շատ պարզ է հասնում շատ པարզ է որովհետեւ այստեղ կա համանոցական խնդիր ըnd որ մասը մենք կարող ենք հարցեն ավելի ճշգրիտ պատասխանել համանոցագետները եւ երեք առիշտորը մամուլում եղան նաեւ համանոցագետների կոմիտեի իրավապետների կոմիտեի եղան հայտարարություններ որ համաձայն գործող սակմանոցության քաղաքաշինաբի պետի պաշտոնական գործած չի կարող դեր ունենալ դե վերվեցին համապատասխան համաձայնագրական փոդվացները հողումները օրենստություն որ ու որը որ նման ընդհանցակարգ նախատեսված չէ այսինքն նրանց կարծեքով ընդཐུព հարցի բարձրացնելը վարչապետի կողմից գլխավոր շտաբի պետի պաշտոնանկցության հարց բարց, բարձրացնելը արդեն իսկ ինքնին հակաս համաձայնությանը դա իհարկե կարողն ավելա մետաբանկի համաձայնող գետերը կարող են հարցներին։ Մենք խոսեցինք այն մասին, որ ձեր կարծիքով հնարավոր է նախագահ Արմեն Սարգսյանի վրա որոշակի ճնշումներ են եղել եւ որ պես ապացույց բերեցիք պատգամավորների հարետորաբանությունը, մամուլով հայտնված տեղեկությունները, բայց ի՞նչ կոմպրոմատ պիտի ունենա Փաշինյան Սարգսյանի դեմ եւ արդյոք Սարգսյանը կարող է առաջ գնալ այդ ճնշումներին դառաջ գնալ այդ ճնշումներին։ Ինչ է կարծում, այս իշխանություններին պետք է որո՞նե կոմպրոմատներ։ Չեք տեսնում որ Ա, գործող իշխանությունը ուղղակի հանդես է բերում կամայական վերաբերումք եւ կամայական մտածում որևէ հարցում։ Գլխավոր շտաբի պետի տեղակալի ազատումը, կար որովե իրավաչափ իր պատճառ։ Միանշանակ ոչ։ Պարզապես դուրս չի եկել քո ցիծաղը եւ ես կես ազատում աշխատանքից։ Նույն գլխավոր շտաբի պետի պաշտոնանկության հարցը, որովե պատճառ կա որպես այդմսին օրգանական պատճառ, բացարձակապես ոչ։ Նախորդ գործընթացերին էլ չառադարրեմ մամուլում հանդիպեց նաև տեղեկատվությունը որ պաշտոնս ազատվելը արտակարգ իրավիճակների նախարար տեղակա Գապրելյանը առանց որևէ պատճառի եւ մենք եթե խոսենք ինչ-որ օրգանական պատճառներ մասին չէ տեսեմ որ սեփ իշխանության համար որևէ պատճառներ պետք չեն պարզապես սլուտ քաղաքական կոնյեկտուրայից ենելով անում են այն ինչ ուզում են ինչը անթույլատրելի եւ երբեք չպետք չպետ է թույլ տան գլխավոր շտաբի պետ Օնի Գասպարյանին ազատելու որևէ պատճառ չկա Համենայն դեպս, ամենայն դեպս, վարչապետի միջտորության մեջ չկար մատնաշված որևէ լուրջ պատճառ։ Եթե կար պատճառ, ապա ինչու՞ հեշտ է փորձել ռազմական հերաշրջան։ Եթե կար պատճառ, ապա ինչու՞ անել վարչապետի դիտարկում։ Դա պատճառ չէր, որ օնիկաստանը այլևս չի զարգացնել գողություն։ Իսկ մենք հավատում ենք, որ դա ռազմական հերաշրջան է։ Եթե լիներ դա ռազմական հերաշրջան, հիմա Հայաստանում կլիներ ուրիշ իրավիճակ լինի դա արդեն ձերփակալված որոշակի մարտիկ, իշխանություն կլներ ռազմական վերնախավի ձերքում, քաղաքում կլներ տանկեր, կլներին արդեն, արդեն որոշակի գործ հասել։ Ախեր հեղաշրջումը։ Ախվե։ Ինչի՞ պետքա։ Փորձեր չէ դա։ Բաժարձակ դա փորձեր։ Եվ այս մանիպուլյացիաններն ի՞նչ պետքա դուրք գալ։ Դա բաժարձակապես հեղաշրջման փորձեր, դա պարզապես բանակի շատ ազդեցիկ քարտիկներ ընդհանමեն։ Եթե դալին է հեղաշրջման փորձ, բազմից արդեն այդ մասին մենք խոսել ենք, ես չեմ ուզում կրկնվել։ Հ Իսկ դա բացարձակ մեծ ոչ միայն հեղաշրջման փորձ չէ, այլ նույնիսկ ես կասեմ ուշացած արձագանք էր։ Հեղաշրջման փորձ եթե դալիներ, մենք հիմիկինենք բոլորովին այլ իրավիճակում։ Այսինքն դուք ակնկալում եք, որ պետք է լինեին ձերփակալություններ կալանավորումներ։ Հեղաշրջման ժամանակ ամեն ինչ կարող էր։ Կարմիր գծեր չեն հատվել։ Հեղաշրջման ժամանակ դրա մասի խոսած վարչապետը ասաց, որ կարմիր գծեր չեն հատվել, դրա համար չեն լինելու վենդետաներ։ Բայց դա ռազմական հեղաշրջման փորձեր դիտի։ Պատմի չնա բազմաթիվ հերաշրջման փորձեր դիտի։ Եվ બોլորսել գիտենք, կարող են հուսնասնել Պատնությունը, Չի լից, ցած Թուրքիայի 3-4 ռազմական հերաշրջումներով վերջացած։ Ընդ որում, երբ որ Թուրքիան ծագնատեց ռազմական հերաշրջման փորձ, ովո պայցանք շատ լավ գիտեն թե ինչ բանը ռազմական հերաշրջումը։ Այդ երկեր որ նոման Պատնություն ունի, նա շատ լավ գիտի ինչ բանը ռազմական հերաշրջումը։ Եվ այդ մանիպուլյացիաները որ նրանք արեցին, հասկանալի է թե ինչ աբար առելքս։ Պարոն Գրիգորյան, կա զայնագրություն, որի իմ մասին Իմիջայլոց իմ ասում է կամ ենթադրում է Միքայել Մինասյանը, Վատիկանում մեր նախկին դեսպանը, ասելով, որ ԱԱԾ-ը միգուցե առաջիկայում որևէ զայնագրություն կհարաբարակի եւ դա վերաբերելու է գլխավոր շտաբի պետ Օնիգ Գասպարյանի եւ ՀԿ հեկավար Սերսարքսյանի խոսակցությանից դրանից ավելի վաղ VARCHAR պետ ներասել որ Օնիկ Գասպարյանը ուղորթված է եղել եւ ազդեցություն է գրել Սերսարքսյանից։ Կան նման զայնագրություն։ Իմիջայլոս Պահնաշոթյանը հաստատել է մեծ ծավալում որ զրույց եղել է։ Ի՞նչ մեկնաբանել ինչ բովանդակությամբ։ Վստահեցրել է որ դա կապ չունի ԳՇ-ի հայտարարության հետ, առավելեւս ազդեցություն, որ այդ հայտարարությունը տարածվի, բայց այ դու ամենայնիվ կարծես թե սկսել են խոսել զայնագրությունից։ Ինչու՞։ Գուցե կան հանգստանալու առիթքա այ Այյո, երեկ դուք հիշատակեցիք ձեր զրույցը պարոն Աշոկյանի հետ, եւ ի վերջո շատ լավ պատասխան։ Հրաթոմասյանի գրիչի պատմությունը։ Ես չեմ ծածարում, ես տեղակ չեմ իհարկե, եւ իհարկե տեղակ եմ պարոն Մինաշյանի հաղորդակցանը, որը որ ինքը հրաապարակել էր։ Ես տեղակ չեմ մանզրումսից, բայց ես չեմ բացառում, որ կարող են տեղ ունենալ բազմաթիվ, եւ ոչ թե մեկ բազմաթիվ զրույցներ՝ տարբեր պաշտոնատար անձանց ռազմական գործիչների եւ հարաբեցյան բոլոր նախագահների միջեւ պատրազմական օրին դրանք ոչ մեն կարողին այլ դրանք ախիստ անհրաժեշտ էին եւ ինչպես որ խորթակության ժամանակ հրայր Թոմասյանի կողմից գրիչն գնելուց հետո իր գրիչը վարչապետին փոխանցելը համարվեց կաշառք ցանկացած բար ցանկացած էլեմենտ ու միշտoverline կողը որակվել որպես ցուցում ռազմական հերաշաշջում անելու համար բայց մեն հակառակը պնդելու որևէ ապացույց ունենք որ դա ցուցում չի եղել որ դա Այսինքն դուք ուզում եք ասել որoverline-ը կարողել է հերաշաշջում անել ցուցում որը որ տեղյա ունեցել դիտուք ասեք 3 ամիս են դրսել չգիտենքoverline-ի մասին է խոսքը այլ զրույցի մասին է խոսքը դա այսպես չէ դուք հետ եթե հետեւ եկեք խոսքին անջանես ես ասում եմ որ ընթուբ ցանկության դեպքում բերելողն ու գրիչը օրինակը նույնիսկoverline-ը կարելի է դիտարկել որպես ինչ-որ այսպես չգ ինչոր երևույթ։ Եթե կանոման զանգացում, թող հարաբարակվի, բոլորս են նայեն տեստեր։ Իսկ ինչ վերաբերում է ապահովումը, եթե չեմ փոխանում ապահովումներ շատ միշար քաղաքական գործիչներ, երբ որ մեղադրվեց վարչապետի կողմից հնչեց այդ մեղադրանքը, շատեր շատեր բողոջեցին ապահովության։ Իսկ մենք դուք որպես նրատվամիջոց ինքներդ դիմեք վարչապետի եւ խնդրեք հարաբարակել այդ ապահովությունները։ Այն ժամանակ բոլորս էլ կտեսնենք զայացությունները կամ իգուց այն ապացույցները որի մասին խոսում եմ ի՞նչ մասին որ ի՞նչ մասին որ վարչապետին յերտ անգամ հերթական անգամ իրականացեց կարծում եմ արդեն արդեն իսկ ճանաչելով 3 տարվա ընթացքում մեր վարչապետին որը որ այսօր ասում եմ՝ մի բան, վաղը մեկ, այլ բան հետո հերքում իսկ անդերը 10% ով բայթից հետո իրան ինչոր չեք տեսնու որն է այտեղում չի անընդհատ ստելով, անընդհատ խապելով, անընդհատ մանիպուլացնելով եւ միշտ ընկնելով անհարմար խիստ զավեշտալի իրավիճակներ միջև նույն վիճակում հայտնել բերել նաև ամբողջ պետությանը, սա ուղղակի զավեշտ աշխարհում չի եղել նոման բան։ Աշխամ դուք չեք գտնի որևէ մեկ այլ պետության ռեկավար, որ որ escalation սուտ խոսի ու პარմենաբար իր իրեն ու իր եր երկրին դնի այս տեսակ իրավիճակներում։ Չեք տեսնի ուզում եք ամբողջ նորագույն պատմությունը փնտրեք, հերթով երկիր առ երկիր, աշխարհամասարար առաջ հարամաս դուք որևէտեղ չեք գտնի նման իրավիճակ։ Չեք տեսի նման պետության ռեկավարը։ Չեք գտնի ոڀան։ Վարչապետ Փաշինյանը հիմա Օնիգ Գասպարյանին փորձելով ներկայացնել, որպես ռազմական հեղաշրջման փորձ կատարողի։ Ինչ է փորձում դրանով անել, ասցե՞ս։ Պահպանել քաղաքական իշխանությունը։ Պահպանել սեփական անփառունակ իշխանությունը։ Ինչ իշխանություն ունեն ու պահում են դա։ Ասում են, որ ունեն պահպանելու խնդիր չունենք, որովհետև ունենք ժողովրդի վստահությունը։ Որ ժողովրդի։ Որ ժողովրդի։ Հարապարակում հավակված Հյուրոթի անադառնանք այդ հարցին ովքեր են հավակված Հարապարակում ովքեր են հավակված իրենց սակալները Անկամ անգամ հասկանում եք անկամ իշխանական ռեսուրսի վայրենի օգտագործման параգայում անկամ իրենք իսկ այդ թիվը նշում են 2022-ը առավելագույնը 23000 սա է այդ ճյուղորդը մեծ մասամբ բյուջային մեթոդներով βέρված պարտադրանքով βέρված այո կար ժամանակ երբ որ Վարչապետին պաշտոնուս բացելու անձը ընդհանրապես 1 լայվով կարող էր հավաքվել 50-60-70-80-100000 մարդ։ Չեք տեսնում, որ նա էլ ունի հենարան, որ նա էլ ունի քաղաքական, այսպես բազա։ Չկա դայլը։ Եվ այդ ամեն ինչը խապկանքի որին բոլորը հավակում են։ Այն ֆոտոշոփերով նկարները, որտեղ որ որոգոր թակ որ որ ասուկային մասնագետներ որոգոր հասկանում են այդ գործից եւ մամուլուն բացահայտեցին ֆոտոշոփ արած նկարները, որովհз իբրտեղ հրաապարակը գոնե քիսով չափ լծված է։ Հրաապարակը 1 քառորդով էլ չէ լծվել։ Փարք ասուկան դրա ավելի շատ գրիտ նկարներ որը որ մենք տեսանք եւ հասկացանք։ Եթե չլիներ այդ վարչական ռեսուրսը, ես համոզված եմ, որ այնտեղ 4-5000 մարդուց ավելի մարդ չէ հավակվի։ Դայա ժողովուրդ Ժողովուրդը, ժողովրդի հիմնական զանգվածը այսօր ուղղակի ապաթիայի եւ դեպրեսիայի մեջ է եւ հոգու խορկում հասկանում են, որ ես իշխանությունը պետք է հեռանան։ Ժողովրդի մեծ մասը հոգու խορկում հասկանում է, որ անք սխալվեն։ Այո, մենք սխալվենք, ժողովուրդը կարող է սխալվել, բայց ժողովուրդը մեղավոր չի։ Ժողովուրդը միշտ կարող է սխալվել, երբեմն, միշտ չէ, երբեմն կարող է սխալվել, բայց եթե մեղավոր չի լինում։ Եվ այդ ժողովուրդը այսօր բացարձակապես կանգած չի այս իշխանությունների ուղղությամբ։ Մուջամանակ հատվածը և իր թիմը կորցրել են վստահությունը ሊովին եւ դրանից կողքին իրենց համակերներ այլևս կանգնած չեն, բայց այդ համակերները չեն կանոնել նաեւ ընդդմության կողքին, մենք դեռ հանդահավաքներս դա տեսնում ենք։ Ես չեմ ասում, թե իշխանություն չունի, երեկվա լավ, այո, կան իշխանություն ունի, դեռեվս ունի պահպանումը համակերների որոշակի բանակ։ Այո, կան, այդքան մարդիկ կան, ովքեր որ համենայն թիպես նի մասը կուրորեն, մի մասը հավանաբար տարբեր պատճառներով, մի մասը դիցուկ ասենք, այդպես է մտածում միգուցե, բայց դրանք շատ փոքր մաս են այսօր։ Եվ բрақանալը։ Ինչու այն մասը, որը հիմա իշխանության կողքին չէ, չի կանգնում ընդդիմության կողքին։ Լավ հարց եք տալիս։ Շատ լավ հարց եք տալիս։ Անկեղծ ասեմ ձեզ։ Այդ բառս հարցի պատասխանը ամենուր ես ինքսել եմ ինձ տալիս։ Ես տեսնում բազմաթիվ մարդկած, շատ մարդկած, ովքեր ով եւ շփվում եմ հետ նրանը, հաճախակի բանավիճում եմ՝ տարբեր ասենք կարիերով, տարբեր միջավայրերում ընդուբ։ Ինչ հանդիպած մարդկած 80-ից 70-ից 80%-ը դեմ են գործող իշխանության, այլևս դեմ են գործող ու իշխանությունների։ Բայց դեռևս չեն կողննաշում ապագայի տեսակամին հարցերում։ Որքան էլ որ այո, մեն կարող փորձում ենք ներկայացնել հանրահավաքային շարժմանակ մեջ հարցազրույցների ընթացքում, մեր ասենք հոդվածների եւ մնացած բոլոր լրատվական դաշտում մենք փորձում ենք ներկայացնել, այնուամենայնիվ ես չեմ բացառում, այո, կամ մի զգալի հատված, որոնք որ արդեն միանշանակ դեմ են լինելով այս իշխանություններին, դեռོས་ չեն կողնորոշվում այս ապագայի հարցը։ Այսինքն, խնդրին դիմացան մեջ չէ։ Ոչ, խնդրին դիմացան մեջ չէ։ Անդիմություն չի ներկայացնում որևէ ծրագիր։ Բացի այն, որ վարչապետ Փաշինյան ներդիվող ողջ հերանան։ Անդիմությունն հստակ ասում։ Ինչ է ասում։ Անդիմություն հստակ ասում է։ Մենք նախ առաջինը կարևոր քայլը, կապիտուլանտ իշխանները պետք է հեռանան, որովհետև նրանք առաջինն են։ Ավելևս չեն կարողանալ ներկայացնել հարաբեցյան շահերը ոչ միջազգային աշխարհերում եւ չեն կարողանալ կառավարել երկիրը։ Նրանք երկիրը տարել են կորցան, տարել են պարտության եւ բռնել են կորցարման ուղին։ Մենք անդա Կանգնած են պետականության վտանգի, կորստի վտանգների առաջ։ Մենք կորցնում ենք տարածքեր, մենք կորցնում ենք սահմաններ, մենք շատ բան են կորցրել, մենք կատաստրոֆիկ վիճակում ենք հայտնվել ընդամենը 44-45 գորվա ըտասկում և այդ առնկումը շարունակվում է։ Ինչպե՞ս է կանգնած այս դիմությունը, եթե իշխանությանը հերաշտում է ու ինքն է գալիս իշխանության։ Լավ, ընդհանրապես Պաշինյանն այսօր հերացավ, բաղը ի՞նչ է լինելու։ Ոնց է կանգնենցնելու այդ գործընթացը։ Ես միգուցե նայավ կոմպ эտ հարցերին պատասխանելու կան համապատասխան մարտիկ, ովքեր որ փրկչաշահող ղեկավարություն, որոնք որ միշտ այդ մասը խոսում են։ Ես չեմ ուզում իրենց փողանն ասել, բայց խոսել, բայց հստակ այդ քայլերը նախատեսված են։ Նախ ամենակարևորը, մի քանի հիմնական առասիկային հարցերով ներկայացված են, են տեսակաները, որոնք որ պետքա իրականացվի իշխանապողջին ցամջապես հետո։ Եվ դա առաջի քայլերից մեկն ամենևին ընդուծումն ու չի։ Որովհետև, որովհետև մեկ քննի չեն դնում առ միջապես ծրել եւ ազգային ժողովը։ Ոչ, ընտրությունները պետք ալին մի որոշակի ժամանակ հատված անցնելուց հետո, երբ որ այս ժողովուրդը հաշկանայ իր իմաստավորի քոթապիես բերրիստուս կգա, որին հնարավոր կլինի, այսպես ասած, նախապատրաստվել։ Ընտրություն դա խաղապարçi, դա համազգորթական գործընթաց է, և մենք այսօր առ այսօր դերվում ենք ռազմական դրութի պայմաններում, և այս իրավիճակից մի անգամ իս կնալ ընտրությունները դա ուղղակի անթույլատրելի է։ Անգամ եթե Նիկոլ Փաշնյանը իր թմով միանշանակ հրաժարական տա, անգամ եթե Նիկոլ Փաշնյանը իր թմով միանշանակ հրաժարական տա, ես չեմ կարծում, որ ճիշտ է, որ հենց հաջորդ օրը մենք հայտարարենք ընտրություններ։ Պետք է մի որոշակի ժամանակահատված կարճ, ոչ շատ երկար, գիտեմ, ամիսներ թե մի տարի, գիտեմ, միջանկյալ ժամանակահատված, որը որպեսզի երկերը կարողանա նախապատրաստվել հաջորդ ընտրական լույսի մի շարք էսական խնդիրներ, չմարանակ արդեն դրանք բազուսից հայտարարվել է այդ մասին, ու երիներից սկսած վերջածած սահմանների մեր կոռեկցիաների կառխավորման խնդիրներով, որոնք որ խիստ ակտուալ են։ Նոր միայն դրանց հետո պետք է գնալ ընտրությունների։ Դա որքան արագ լինի, ənքան ավելի լավ, բայց այսօր ընդհանրապես էլի եմ ասում, եթե անգամ Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա իր թիմով ամբերց Եվ դաշտ այսպես ասած մակրվի, ես չեմ կարծում որ հենց հաջորդ օրը պետք է մենք գնանք քննությունների։ Ժամանակա պետք ինքը որ այս ժողովուրդը կարողանա Մարսելու հասկանալ տեղի ունեցածը։ Պողոս Գրիգորյան, այ հենց դրա համար էլ իշխանությունը բացադրում է թե ինչու ինքը չի հերանում։ Որովհետև իրենք մտածում են որ ամեն դեպքում թե հայրենիքի փրկության շարժումը թե միգուց է նրանք ովքեր որ հիմա ընդդիմադիր ճակատում են, փորձում են ժողովրդին դուրս դնել քաղաքական, ընտրական process-ից։ Կամ ինչպես ձևակերպում է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, փորձում են ժողովրդի ձեռքից խլել իր իշխանություն ձևավորելու սահմանադրական իրավունքը, ինչը իրենք թույլ չեն տալու։ Սա է իրենց բացատրությունը։ Հիմա դուք ասում եք, մենք որոշ ժամանակ կկարգավորենք նոր կգնանք ընտրությունների։ Ինչու պիտի 1 2 4 10 հոգին նստեն եւ որոշեն, որ իրենք պիտի ձևավորեն իշխանությունը առանց ժողովրդի կարծիքի արմղելու։ Իշխանությունը ձևավորում է ժողովուրդը ընտրությունների միջոցով։ Դուք չեք պատրաստվում հաճարական տված վարչապետին այն ու ամենայնիվ այն ու ամնայնիվ նոր եթե պետք նր վարջապետ, է ընտրվի նոր վարչապետ դրանությունը օրեստիր մարմինն է։ Նրան ընտրելու է օրեստիր մարմինն է։ Այստեղ որևէ Հեվաչափօք որով է Հեվաչափօք մանդատ եմ ստացել ինձ համար ինչու պիտի ի մանդատով ընտրեմ այլ չընտրվեմ ի լիրություն ներողություն ներողություն ժողովրդավարական որևէ գործած այստեղ չի կարող հարթվել ընդ որում ասեմ ձեզ ի տարբերություն Նիկոլ Փաշինյանի ես կարծում եմ որ ազգային երբ որ 18 թվականի տեղը մնաց կարծում եմ որ գործող ազգային ժողովը դերևս ուզում եմ հավատալ որ ունենա ինչ որ մի առաքելություն ոչ թե հաջորդ ընտրությունները մինչև հաջորդ ընտրությունները կազմակերպումը։ Իսկ այդ մանիպուլյացիան որ ժողովրդի ձերքես ու ու մը խلل իշխանություն։ Իսկ ինչա, ես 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 վիճակում Նիկոլ Փաշյան ջորդա ներկաացնում արդեն։ Նոյեմբերի 9-ից հետո նա այլևս լեգիտիմ չի։ Նա հենց հիմա էլ լեգիտիմ չի։ Նա չունի ժողովրդական զանգվածների լայն վստահություն։ Բանը փոխվել է երկրում։ Մատնանշելով 18 թվականի ընտրությունները, այո, ոչ մեկ չի վիճարկում 18 թվակաների թվականին բացառիկ մեծամասն հավաքած Նիկոր Փաշինյանի եւ իր թիմին։ Բայց այսօրն այլևս լեգիտիմ չի։ Միանշանակ նոյեմբեր կապիտուլյացիա ստացած ստորագրած ղեկավարը եւ նրա քաղաքական թիմը չի կարող որևէ բարագան լեգիտիմ լինել։ Կարող ենք թույլ տալ, որ ժողովուրդը ինքը որոշի իշխանությունը լեգիտիմ։ Միանշանակ։ Դե այդ դեպքում թող ընդունի համաձայնի գնալ ընտրությունների։ Ես նորից վարչապետ Փաշինյանի կազմակերպած ընտրություններին, որի մասին խոսեց վերջին հարավակես ժամանակ։ Վարչապետի կողմից կազմակերպված ընտրություններին դա բացառված է։ Այդ դեպքում մենք չենք ունենա ժողովրդավարական ընտրություններ։ Այն վայրենի ծեվաչափով ոնց որ կազմակերպված վերջի հանակ հավաքը դրա քառակի վայրենի ձևով կազմակերպվող նոր ընտրություններ։ Հաջորդ ընտրությունները պետք է կազմակերպի Չեզոք հանրահանական ուժի կամ Չեզոք հանրահանական գործչի կողմից։ Ոչ երբեքի ոչ մի პარագայը Նիկոլ Փաշտյանի կամ նրա թիմի կողմից։ Ոչ մի პარագայը սบาลնիլ չի կարող։ Այլապես մենք ժողովրդավարությունը կողքենք չահիջը լերի։ Ինչ ժողովրդավարության մաս՝ դուք համաձայն եք դրան անի Անաջան դուք համաձայն եք չեզոք ղեկավար դուք համաձայն եք մարդնով է որ կարող եք աշխատել արդյունեք իրականացնել արդարընդրություններ դուք համաձայն եք դրան իրենք ասում են եթե դա պետք է լինի դրան համաձայն ուղղակի հիմա թե մենք եթե ովև ընտրություն չենք կեղծել ունեցել ենք մեկ ընտրություն որը եղել է արդար ու ճապանցիկ դాం ցունել են բոլոր քաղաքական ուժերը եկեք դրա հետ գոնե համաձայնենք մենք եւ ասում են նրանք ովքեր տարիներ շարունակ կեղծել են ընտրություններ այսօր խոստանում են որ իրենց ժամանակ եթե լինի ընտրություն իենք չեն կեղծելու հիմա մարտիկում պիտի հավատան մարտիկ այդ ուքում է ու՞մ է հավատում դուք հավատում եք որ տաուին ես պարոն գրիգորյան էականչի այս պահին իմ կարծիքը ես ներկայացնում եմ թե ինչ է ասում վարչապետ պաշինյանը քննդիրը միանշանակա պարտված եւ կապիտուլյացիա ստորագրած պետության ռեկավարը որին աջտանում են բացառապես իր ցիշտ նամի պետությունները պետք է հեռանա մի անշանակ պետք է հեռանա մի անշանակ առաջինը բայց তো հեռանա ժողովրդի ցանկությամբ ընտրությունների արդյունքներով այո իսկ ինչ է այս այս բանը իրականացող հարավակտեր եւ այս ամբողջ շարժումը որ ընդհանումա ժողովրդի ցանկություննի չի Դա շօրտի շատ զարգացում չի։ Դա մենակ ասենք, չգիտեմ, ինչու մի խմբի էլիտար խմբի զարգացումն է։ Դա բավականին լուրջ, բավական ծանր քշիր ժողովրդական զարգացնելու պահանջն է։ Եվ էդիը օր օրի շատանում է։ Որով է մեկը սпасում է որ փետրվարի 20-ին այդ Ցյունուբուկ հեղանակի կարող էքան մարտ հավակվել ազատ քշան հրաապարակում։ Որը նպատակին չենք հասնում, չէ՞, նպատակին չեք հասնում, չէ՞։ Նպատակը վարչապետի հրաժարականի հասնելն է, չեք հասնում, չէ՞։ Իրենք ասում են այնքան ճնշող զանգված չկա հրապարակներով, որի ի համ ճանապարով։ Գնում ենք համանadrական ճանապարով, համանadrության ժողովրդական զանգվածներին եւ քաղաքացիներին ընդзерված հնարավորություններով բացառապես եւ համանadrական ճանապարով եւ մենք վստահ ենք առավելքան վստահ ենք որ մենք կարողանանք հասնել մեր նպատակին եւ ուղիղի բացառված որ Նիկոլ Փաշինյանն հրաժարական կտա։ Այսինքն է մարտահրավերը, որով պես այդպես չեք ընթանում։ Ինչ արա։ Առապետական կոսակցությունը չի ուզում գնալ ընտրությունների։ Թեև վարչապետն ասել էր խորհրդարանական ուժային եմ դնում այդ մարտահրավեր ընտրությունների գնալու, բայց ինչ գիտենք, կարող է եւ ավելի մեծ անդիմատ։ Մենք առավելքան վստահություն ունենք եւ ամեն ինչ անելու ենք, որբեսի նման սենար դու չտանք։ Որբեսի նման սենար չդուք։ Այսինքն՝ չգնանք ընտրություններ։ Որբեսի ոչ, ոչ թե չգնանք ընտրությունները, ընտրությունները գնանք այն ժամանակ, բոլորով, երբ որ դրա իսկապես ճիշտ ժամանակը կգլինի։ Կլինի դրա իսկապես ճիշ Այլ չեվաչապ, դա նշանակում ուղղակի վերարտադրել գործող իշխանություններին։ Ամփոփի։ Ինչ է շատ լավ գիտենք, դա ի՞նչ է նշանակում։ Որ կուսակցությաննային ամveriş շատ մեղադրում վերարտադրության համար։ Բոլոր կուսակցություններին։ Մասնավորապես Հնդհապետական կուսակցությանը։ Բոլորը։ Մեզանը շատ մեղադրում դրա համար, ՀՇ-ն էլ է շատ մեղադրում, պատտվել է աշխարհով։ Բոլոր իշխանություններին մեղադրում են, որ իրենք փորձում են վերարտադրվել այս։ Բոլորն էլ մեղադրում են, դա կա կա պայքարն օնաչափություններից մեկն է վերադառնալ կիսանախագահական համակարգին թե ոչ իմիջալյոց էստեղ պետք է համաձայնել որ վարչապետը քարտիկները դրամագծորեն փոխումա։ Ես հիշում եմ ժամանակին, երբ խոսում էին եւ Վարչապետին հարցային ուղում՝ ի վերջո պետք է խորհթարանական համագարքը փոխել։ Ժամանակին ասում էին, որ դա Սերս Սարգսյանի հակով է եւ այլն, եւ այլն չէք դուք հիմա այդ կոստյումը հագել։ Վարչապետն ասում էր՝ թողեք, տեսնենք ի վերջո այս համագարքը կայանում է, չի կայանում, ի՞նչ խնդիրներ ունի։ Եվ այլն։ Վերջին հանրահավաքում լսեցինք Հակառակը։ Նա նշեց, որ այո, սա ճգնաժամային է, այս համանախ դրությունը պիտի որոշակյորեն փ հերանեկարի մասին կամ գաղապարին։ Ի դուք ինչ կասեք, վերադառնանք կիսանախագահայինդ թե ոչ։ Ես կարող եմ իմ կարծիքը ասել, որովհետև այդ հարցը հանրապետական թվով խորհրդում չի քննարկվել։ Մենք ժամանակ են կողմից եղել եւ գտել ենք, որ արդեն ժամանակն է, որ քսան-30 տարուա արդեն քաղաքական եւ պետական կառավարման գործիք հասցե հերո ժամանակը, որ մենք արդեն անցնենք խորհրդարանական կառավարման համագործակցին եւ գնացել ենք դրան այսօրվա քաղաքական ճակնաճառը այնուամենայնիվ չեմ կարծում բանն ողնարվածու նրանով որ մենք նախագահական կամ կիսանախագահական համակարգից ծանցում են կատարել վարչապետական համակարգին ոչ սեր դա ամենևին դա չի պատճառը այստեղ պատճառը կապիտուլանտ կապիտուլյանտի սկզբանը կապիտուլյան տորեն տրամադրված որոշակի խմբավորման կողմից իշխանությունը հաջողացնել վերցելու գործընթացում էր բանն ողնարված օժաններ ամենա ոչ թե քաղաքական նախագահական, այլ խիստ նախագահական, ամենակոշտ նախագահական համակարգը։ Այս գործընթացը, եթե այդ խումբը նման նպատակներով գալիս է իշխանության, անկախ դրանց քաղաքական ո՞ր համակարգն է, կառավարման ո՞ր մոդելն է գործում, նա գնալու է զեվաչափին։ Տվյալն ասենք հնարավորությունների իր իրականացման ցույց տված հնարավորությունների սահմաներում։ Հետևաբար, պատճառը ^{*} դերել, որ սա pannolvats el khortharanakakan kam kisanakharagakan hamakarkhery phopokts'amp amenyevin im karts'kov hamnayndep amenyevin aitpesch' Հայտունը говорը ի՞նչպես բարդարձնել կրկին կիսանախագահականի ինչն է պատճառը Հերթական կարծում եմ հերթական մանիպուլյացիան, որը որ ուղղակի, այսպես ասած, քաղաքական ուժերի بەرան, այսպես ասած, ինչ որ մի խաղաթուղթ սեղանի ինչ որ մի խաղաթուղթ դնել քննարկումները ինչ որ զարգացնելու համար։ Հիմա չեմ կարող ասել, թե այդ այդ ուղիղ սցենարը ինչպես կգնա, ինչպես կընթանա եւ չեմ կարծում, որ Նիկոլ Փաշինյանը կհասցնի այդ սցենարը գործարկել, որտեղ իրեն շատ կար ժամանակա մնացել, կարծում եմ ու թպ հաշված օրեր։ Եվ ինքը ուակի հարգադրված քլուինի ներկայացնելի հրաժարականն է։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Սրուցակից ես հարապետական կուսակցության խորրթի անդամ նախկին աջակամավոր արտակ գրիգորյանն է։